Շատ ապիկերտարածին մեծ բանակ ինչքանով է այս պահին սպառազինությունը մակարդակ եւ մեծ դենք ծախում են հիմա։ Մեր բանակը սպառազինված է այնքանով, ինչքանով մենք հնարավորություն ենք ունեցել ձեռք բերել միջոցներ։ Հիմա մեզ վաճառում են։ Ամենօրյա ռեժիմով զբաղվում ենք դրանով եւ կարող եմ ասել, որ այո, մենք չեմ կարող ասել, թե որտեղից ինչ են գործում։ Ես խնդրում եմ, ներողություն, ներողություն։ Ժողովուրդ, ես հնդկական մամուլին չեմ անդրադառնալու, չեմ անդրադառնալու ռուսական մամուլին, չեմ անդրադառնալու իրանական մամուլին։ Դավաճանը թշնամուն հնդկական զենքերի վաճարկի հետ գնման հետ կապված տեղեկություն է փոխանցել եւ հայ հանրությունը միայն ասում է։ Եթե ասում է, եթե ասում ահացին, ուրեմն փոխանցել է։ Ավելին չեմ ասում։ Պարոն Պապիկյան, պատերազմի ժամանակ մեր զենքերի 50%-ը չի օգտագործվել, պարոն Պապիկյան, որովհետեւ այդ մասին Սերսաքսյանը հայտարարություն է արել, որ պատերազմի ժամանակ չի օգտագործվել այդ զենքերը, ինչի չի օգտագործվել ամբողջ ռեսուրսը։ Ես չեմ կարող ասել, ինչի մասին է խոսել Սերսաքսյանը, կարծում եմ հարցը պիտի տալ նրան, որպեսզի նշի, թե ինչ զենքերի մասին է խոսքը եւ ինչ կեր պիտի դա կիրառվեր եւ ովքեր չեն դա կիրառել։ Կարծում եմ դա Սերսաքսյանի դաշտում է։ Խոսի կպատասխանեն կամ կպատասխանեն համապատասխան մասնագետները։ Պարոն Պապիկյան, բարեփոխումներից է խոսում, հա, անդադար։ Ինչո՞վ է դա սկսվելու եւ ավարտվելու բացի համազգեստի փոփոխությունից։ Դա ամենօրյա ընթացքի մեջ է, խոսքը վերաբերում է եւ պայմանագրային շարք, պայմանագրայինների շարքերը համալրելուն, այսինքն բանակը պրոֆեսիոնալ դարձնելու, դրա վարօրինակը Պաշտպան հայրենիք ծրագիրն է, որի հարյուրավոր շահառուներ ունենք հիմա։ Խոսքը վերաբերում է սպայակազմի համալրմանը, մենք հիմա լուրջ աշխատանք ենք տանում Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանը եւ ռազմաավիացիոն համալսարանի շարքերը համալրելու ուղղությամբ դրա շրջանակներում սոցիալական խնդիրներ են կարգավորում նաև սպաների համար, այդ թվում նաև սեփական տանիքի խնդիր են լուծում։ Այսինքն էական աշխատանք է տարվում այս ուղղությամբ։ Առաջիկայում եւս մի խոշոր փաթեթ օրենսդրական փոփոխությունների ազգային ժողովում կզեկուցվի, արդեն իսկ այն ներկայացվել է, հսկայական գործ է արվում, եւ ամենակարևորը դա ատեստավորումն է, որը ենթադրելու է, որ ատեստավորված պայմանագրայինները եւ սպաները ստանալու են բավականին բարձր աշխատավարձ, պայմանագրանների պարագայում դա կրկնակի, երբեմն նաև երակի է։ Ինչ վերաբերում է սպաներին, 80-ից մինչև 100% նրանց աշխատավարձությունը ինքս կբարձրանա, եթե ատեստավորվեն։ Այսինքն սա էական փոփոխություն է, որում ամբողջ բարեփոխումը միայն աշխատավարձերի ատեստավորման կազմում է մոտավորապես 80 միլիարդ դրամ։ Սա լուրջ գումարի մասին է։